Շնորհակալություն, պարոն վարչապետ, ներկայացնեմ թվերը այսօրվա, որ արդեն իհարկե հրապարակվել է, սակայն առիթ օգտագործենք, այսօր նոր դեպք ունենք 1785, նախորդ օրվա 1563-ի համեմատ, բայց տեստերի քանակն էլ ավելի շատ է, քան նախորդ օրվանը, այսինքն հարաբերական կայուն վիճակ ունենք եւ մի փոքր բարելավված, եթե համեմատենք մոտ 3 շաբաթ, 4 շաբաթվա վաղեմության թվերին, այսինքն հիվանդանոցային ֆոնդի ծանրաբեռնվածությունը արդեն ավելի տանելի է. Մենք Երևանից չունենք քաղաքացիներ, որոնք գտնվում են ծանր վիճակում եւ մենք նրանց չեն կարողանում տեղավորել, այսինքն բոլորին տեղավորում ենք եւ հույս ունենք, որ այս իրավիճակը առնվազն մոտակա մի քանի շաբաթներին կպահպանվի, իհարկե մեր բոլորի, մեր ազգաբնակչության օգնության, որտեւ կրկին կանոնների պահպանումը շատ կարեւոր է։ Մնացած մասով կարծես թե արդեն ասացի, հիվանդանոցները շարունակում են աշխատել նույն ռեժիմով, դեռ փակելու մասին չենք մտածում, մտածում ենք արդեն ձմեռային սեզոնին պատրաստ լինելու մասին, որովհետև հիմա էլ քննարկումներ են գնում համաշխարհային ակադեմիական շրջանակներում, որ այո, հնարավոր է նորից անկում, բայց կրկին աճ 2-3 ամիս ինտերվալով, եւ ամեն դեպքում համակարգը մնում է միշտ պատրաստ իր առաջ դրված խնդիրը լուծելու համար։